հաստանի հանրապետությունում դիտվում է այս բاحին հարաբերական կայուն վիճակ մեծ մոտ դեպքերի կտրուկ աճ չեն գրանցում բայց եթե դիտարկում ենք վիրուսի վերարտադրման ցուցանիշը Փահ էր եկել, որ երկրորդ արթային վերարտադրման ցուցանիշը հասել էր մոտ 0.4 տասնորթականի, դա բավականին Կայուն իրավիճակ էր, բայց verչին 14 օրվա կտրվածքով, երբ որ դիտարկում ենք, արդեն վերարտադրման ցուցանիշը այսպես դանդաղ տեմպերով աճում է եւ նախորդ 7 օրվա կտրվածքով արդեն հասել է 1.1-ի։ մեկ, Ինչ է սանշանակում, շատ լավ գիտեք, բժիշկս խոսել ենք, թե ինչ է նշանակում վերարտադրման ցուցանիշը, եթե 1-ի հավասար, սա նշանակում է չի կարող ողակի դեպքերը աճել, բայց դա շատ շատ սպառնացող իրավիճակ է, որտեղ հաջորդիվ օրերի շփապատների ընթացքում արդեն վիրուս վերարտադրման ցուցանիշը 1-ից ավելանում է, ի զան նշանակում է արդեն դեպքեր, նոր դեպքերը դանդաղ տեմպերով սկզբում, հետո կտրուկ արդեն աճ է։ Եթե այսպես առաջիկա դիտարկենք առաջիկա շփապատվան ընթացքում ստացվում են 600 նոր դեպքի Ես կը դիտարկենք, որ այդ նոր դեպքերի 30%-ը կհոսպիտալացվեն, ça նշանակում է, որ մենք 180 հոսպիտալացված դեպք ունենանք։ Եթե դիտարկենք, որ նրանցից 3%-ը շատ ցանը, ծայրահեղ վիճակում կնգնեն վերակենտանացման բաժանումում, ça նշանակում է մոտ 5 առաջկա շփաթվան թածքում նոր դեր 5 դեպք մենք ծայրահեղ ցանը վիճակում կհոսպիտալացնեն վերակենտանացման բաժանումքում ամբողջ 7 օրվա կտրվածքով 600 նոր դե 20 մեր կանխատեսումների, մեր հաշվարկների արդյունքում։ ա, Այս ա, իրավիճակի баազմիցս կրկնել ենք, բազմիցս ասել ենք եւ ամբողջ աշխարհն է գնում դրան, որ Ա, այս իրավիճակի միակ փրկությունը պատվաստումներն են։ Աշխարհը երազում էր, որ ունենանք գործիք, որով հնարավոր կլինի դիմակայել այս սարսափին, եւ այդ գործիքը արդեն կա, պատվաստումներն են, տարբեր պատվաստանյութերն են եւ օրական կտրվածքով մոտ 2.66 միլիարդ պատվաստում կատարվում օրական կատարվածքով ճան ողջ աշխարում այս պահին 182-ում 2.66 միլիարդ պատվաստում է կատարվել, դեղաչափ պատվաստում է կատարվել։ Օրական կտրվածքով մոտ 40 միլիոն պատվաստում է կատարվում ամբողջ աշխարում նո 182-ում։ Հայաստանի Հանրապետությունում հառապետ, այս պահի դրությամբ մենք ունենք արդեն 65000-ից ավելի պատվաստում, երկու դեղաչափ պատվաստումներ, եթե ինքը ավելի ճշգրիտ ասեմ 65719 ամսի 21-ի դրությամբ, որից 53000-ը առաջի դեղաչափ եւ երկրորդ դեղաչափ ստացել են ավելի քան 12000 մարտ 12416։ Ընդհանուր բնակչության մոտ 2% է։ Ինչ է սա նշանակում հանակում, որ տարածաշրջանում մենք ամենահետին տեղում ենք, ամենավերջի տեղում ենք, ça շատված ցուցանիշ է, եթե այս տեմպերով մենք գնանք, այն նպատակը, որ մենք կարող են կոլեկտիվ իմունիտետ ստեղծել, հաշվի առնելով նաև հիվանդացածների դրան գումարած պատվաստվածները եւ ազատ համանախակումները հանենք եւ վերադառնանք բնականոն կյանքին, դա երկար ժամանակ կպահանջվի։ Եթե այս միտումները, այս տեմպերը մենք պահպանենք